Շատ երկար իրար չենք հանդիպել։ Հանդիպենք, չհանդիպենք, այստեղ լինեմ, թե չլինեմ, քանի մահ կանացուս չեմ կնքել, և տիրոջ հրամանով հողին չեմ միացել, իմանաք ես ես եղբայրակցության անդամն եմ, ես ես տեղացի եմ։ Եվ հաճախ մարդկանց հետ, որ խոսում եմ, միատեղ հավաքվելու գաղտնիքը իրենք գտնում են, որ գալիս քարոզ ենք լսում։ Քարոզ լսելը կարևոր բան է, բայց միատեղ հավաքվելը ավելի կարևոր է, որովհետև մենք միայն լսածով չենք ապրում, մենք մեր գործնական կյանքով պիտի այս լսածը ապացուցենք։ Եվ հեշտ է ամեն օր մեկի հետ լինել ու հավատի կյանքը իբր թե ապրել, դժվար է, որ տասնյակ տարիներ մարդկանց կողքին լինես, կայանաս, կայացնես ու տեսնես ինչպես ես ապրում այդ հավատի կյանքը, արդյոք կարողանում ես քո կյանքի քննությունը այնպես հանձնել, որ Քրիստոսը գոհ մնա։ Անհնար է մարդիկ գոհ մնան։ Լուսավորիչ մեր հայրապետից քանիսը գոհ մնացին, քանիսը դժգոհ։ Մեր տրթատ թագավորից, որ անկեղծ դարձ ունեցավ, քանիսը գոհ մնացին, քանիսը դժգոհ, բայց ամենակարևորը, որ Քրիստոսը գոհ մնա։ Այսօր մենք երկու տեղից ենք կարդալու տիրոջ խոսքից, մեկ հին ուղտից, մեկ նոր ուղտից։ Հին ուղտից կարդալու ենք երկրորդ օրինացի 13 գլուխը։ Փառք ես, Տեր Աստված մեր, ամեն։ Եթե ձեր միջից մի մարգարե կամ երազատես ելնի ու ձեզ մի նշան կամ մի հրաշք անի, և ձեզ համար արած նշանը կամ հրաշքը կատարվի ու ձեզ ասի, թե գնանք օտար աստվածներ պաշտենք, որոնց դու չես ճանաչում, այն մարգարեին կամ երազատեսի խոսքին ուշադրություն մի արա, քանզի ձեր Տեր Աստվածը ձեզ է փորձում, որպիսի հասկանա, արդյոք դուք ձեր Տեր Աստծո բոլոր աստծուն, բոլոր սրտով, բոլոր հոգով սիրում եք, ձեր Տեր Աստծոն հետևեք և նրանից վախեցեք, նրա պատվիրանները պահեք, նրա խոսքին հնազանդվեցեք, նրան պաշտեք ու նրան հարեք, այն մարգարեին կամ երազատեսին պետք է մերցնել, քանի որ ձեզ Եգիպտոսի երկրից հանող և ձեզ ծառայության տնից ազատող ձեր Տեր Աստծո դեմ ապստամբություն անելու աշխատեց, որպիսի ձեզ խոտորնակեցնի այն ճանապարից, որ ձեր Տեր Աստվածը ձեզ պատվիրեց, ու նրա մեջ քայլեք, այս տեսակ չարություն ձեր միջից վերցրեք։ Եթե քո մոր տղան, այսինքն քո եղբայրը, կամ քո տղան, կամ աղջիկը, կամ ծոցիդ կինը, կամ քո բարեկամը, որ քո անձի պես սիրում ես, քեզ մոլորեցնել ուզենալով ծածկաբար ասի, գնանք և օտար աստվածներ պաշտենք, որոնց որ դու ճանաչում ես ոչ էլ քո հայրերը, ձեր շուրջ բոլորը եղող ազգերի աստվածներից ձեզ մոտ լինի, թե հեռու լինի, երկրի մյուս ծայրից մինչև մյուս ծայրը, նրան հավանություն մի տուր, ոչ էլ նրան ուշադրություն դարձրու, քո աչքդ նրան թող չխնայի, ոչ էլ նրա վրա գութ ունենալով պահես նրան, այլ անշուշտ պետք է մերցնես, ու նրան մերցնելու համար նախ քո ձեռքը նրա վրա պիտի լինի, ու հետո բոլոր ժողովրդի ձեռքը։ Քարերով քարկոծես նրան, որպիսի մեռնի, քանզի ուզեց քեզ ապստամբեցնել քո Տեր Աստծո դեմ, որ քեզ Եգիպտոսի երկրից ծառայության տնից հանեց, որպիսի բոլոր Իսրայելը լսելով վախենա և այլևս ձեր մեջ սրապես չարություն չանեն։ Եթե քո Տեր Աստվածդ բնակության համար
քեզ տված քաղաքներից մեկի վրայով քո Տեր Աստծո բնակության համար քեզ տված քաղաքներից մեկի վրայով լսես, որ ասում են թե ձեր միջից մի քանի չար մարդիկ ելան ու իրենց քաղաքի բնակիչներին ապստամբեցրեցին ասելով գնանք ձեր չճանաչած օտար աստվածներին պաշտենք այն ժամանակ մի լավ քննիր հարց ու փորձիր ու երբ տեսնես որ աստված բանը ճշմարիտ է ստույգ է այն գարշելի բանը ձեր մեջ է եղել այն քաղաքի բնակիչները անպատճառ սրի բերնով պիտի անցկացնես թե այն եւ թե նրա մեջ եղած բոլոր բաները նզովելով անասունն էլ ներ սրի բերնից պետք է անցկացնես սրա համար ավարը նրա հրապարակի մեջ հավաքիր այն քաղաքը ու նրա բոլոր ավարը քո Տեր Աստծո համար ամբողջությամբ կրակով այրիր որ այն հավիտյան ավերակ մնա եւ այլևս չշինվի այն նզովածի ձեռքի մեջ բան ոչ մի բան թող չփակչի որպիսի Տերը իր սաստիկ բարկությունից դառնա քեզ ողորմություն գթություն անի Եվ քեզ շատացնի, ինչպես քո հայրերին երդում էր արել։ Դու քո Տեր Աստծո ձայնին հնազանդվելով նրա բոլոր պատվիրանները պահիր, որոնք ես այսօր քեզ հայտնում եմ, ու Տեր Աստծո առջև ուղիղ եղածը արա։ Ո՞վ է այս Աստվածը, որ այս բառերը գրել է տալիս։ Մի անգամ մի շատ լավ գիրք կարդացի։ Դրա համար ինչի եմ այսօր այս գիրքը ուզում հիշատակել ձեզ։ Ամենալավ գիրքն էլ կարող է քեզ որոգայթի նման լինել, եթե անզգուշություն ցուցաբերես, որը առանց Սուրբ Հոգու քննության է անցել, լոկ մարդու ձեռքով գրվել է։ Աղոթքի վերաբերյալ մի գիրք է, ամեն ինչ կատարյալ է մեջը, Ինչի աղոթես, ոնց աղոթես, որ աղոթքն է ընդունելի, բայց մի բան է ասում։ Ասում է Հիսուս Քրիստոսը հոն նման չի այն արևելյան Աստծուն Եհովային։ Մեղավ Աստծո։ Այդ Եհովան ով է Հիսուս Քրիստոսը ով է։ Ինչու եմ սա շեշտում, որովհետև երբեմն էլ մենք մեր աստված պաշտության ներքո, ոնց որ էստեղ է գրված, սկսում ենք մեր իմացած աստվածը կերտել։ Եվ ինքան մեր հավիտենական թշնամին այս բանը նրբությամբ է կատարում, որ շատ անգամ չենք էլ զգում, թե ինչ ենք անում։ Տեսեք, եթե մական պարտեզում, սատանա բառը կա, Սատանան եկավ, ես արեց, այն արեց, այն արեց։ Այստեղ կա, բայց երկու տեղում էլ իր գործունեությունը հայտնի է։ Տեսեք, եթե մական պարտեզում ընդամենը օձը մարդկային լեզվով խոսելով մարդուն ինչ ասեց, այս ծառից ինչի չպիտի ուտեք, ուտեք կմեռնեք, Աստված ասել է, մարդու պատասխանը եղավ։ Ճիշտ ինքը հակառակը, չէ, չեք մեռնելու։ Աստծո պես եք լինելու։ Եվ մենք այս գլխում էլ տեսնում ենք սատանա, մեղ, այս տեսակ բառեր չկան, բայց մի հետաքրքիր բան կա, ասում է, եթե երազ տեսնող լինի, այսինքն այդ երազատեսը ժողովրդի մեջ հայտնի մեկն է, չէ՞ որ բոլորը գիտեն, էսի հատուկ երազներ տեսնող է։ Հիշում եք այդպես անունում տվեցին, Հովսեփին, էլի էս երազ տեսնողն եկավ, ասում է։ Եվ մարգար է լինի, գա, ինչ որ ասի նույնությամբ կատարվի, բայց ձեզ ասի եկեք գնանք ուրիշ աստված պաշտենք, ինչ արեք, մի լսեք, ինչ արեք բա, ձեր աստվածը փորձում է ձեզ, ինչի աստված կանխատես աստված չի, փորձելով պիտի ճանաչի մեզ, ինչ եք կարծում։ Բա ինչի ամես փորձում, հենա գիտի էլի, որով հետև աստված մեզ ազատ կամքով է ստեղծել,
Եվ ամենալավը Աստված է հարգում մեր ազատ կամքը։ Եվ ուզում է իմանալ, մենք մեր ազատ կամքի գործադրումով իրեն ու իր պատվիրաններին ենք հպատակվում, թե ինչ որ բաների ետևից ենք գնում։ Եվ մենք տեսնում ենք, որ մեր Պողոս առաքյալը սրբազան, ինչ է ասում, եթե երկնքից հրեշտակել գա, այս ավետարանը, որ մենք ձեզ քարոզեցինք, որ խաչի վրա Քրիստոսը մեր փրկությունը գործեց, մեռավ, թաղվեց, երրորդ օրը հարություն առավ, 40-րդ օրը համբարձվեց հոր աջ կողմում, միշնորդ ու բարեխոս է, եւ ինչ պիտի անի, երկրորդ անգամ պիտի գա։ Չէ՞։ Դատելու կենդանիներին եւ մեռելներին, սրանից դուրս որևէ բան, եթե հրեշտակն էլ քարոզի, չլսեք, նզովված լինի այդ հրեշտակը։ Ու մենք տեսնում ենք նույնը Աստված այս Մարգարեի կամ Երազատեսի համար է ասում։ Ինչու՞, որովհետև Աստված նույնն է, երեկ, այսօր ու հավիտյան։ Ինքը այսօր մի բան չի ասում, վաղը իր խոսքը փոխում։ Ինքը մեր նման չի։ Եվ մենք շատ ուզում ենք մեր Աստվածը նմանվի մեզ։ Ինչու՞, մեր սրտի մեջ ինչ կա անենք, բայց Սողոմոնի իմաստուն խոսքին էլ հետևենք։ Հեշտ չէ մոռանում, մեկը պատմեց, ասեց, մի անգամ կարդացի ժողովողը, ով երիտասարդ, սրտիդ մեջ ինչ կա արա, ասում է, այնքան ուրախացա, էլ չշարունակեցի տեսնեմ հետևն ինչա, մի հատել էր կարդացի, մի հատել, սենց մի քանի րոպե էլ, շատ ուրախ, ինչ լավա, կասեմ, գա, Սողոմոնն ասում է, երիտասարդը սրտի մեջ ինչ կա թող անի, ասում է, ոնց որ մեկ ասեր, մի հատել շարունակի, հետո կասես, ասում է, շարունակեցի, տես, ասում է, հիշի, որ դատաստան կա։ Հիմա մենք էլ մեր սրտում ինչ կա անենք, բայց հիշենք, որ դատաստան կա։ Ինչի դատաստանի ենք կանգնելու, երեկ, այսօր ու հավիտյան նույնը եղող Աստծո առջև։ Եվ Աստծո պատվիրանները, կանոնները, օրենքները չեն փոխվում, նրա արդարությունը չի փոխվում, եւ նույն արդարությամբ մեզ պիտի դատի։ Եվ շարունակում է, ասում է, այդպիսինին անպայման մերցնես։ Ինչու՞։ Շատ հետաքրքիր է, որ ամեն տեղ շեշտում է, ձեզ Եգիպտոսի երկրից հանողը և ձեզ ծառայության տնից ազատող ձեր Տեր Աստծո դեմ ապստամբություն աշխատելու համար է արել, վերացրեք։ Մենք Եգիպտոսի երկրից դուրս ենք եկել։ Մենք պիտի ապաշխարությամբ խոստովանվենք, որ Եգիպտոսից ավելի վատ ստրկությունից ենք դուրս եկել։ Համաձայն եք, մենք գերի էինք ընկել Սատանային, Աստված գին վճարեց ու մեզ ծախու առնելով ազատություն տվեց։ Մեր ասատուր եղբայր այս օրինակը շատ էր պատմում, մի շատ գեղեցիկ ստրուկ աղջիկ ա լինում։ Տերը որոշում ա սրան տանի, բավականին թանկ գին կտան, վաճառի։ Տանում այս աղջկան, որ վաճառի, շուկայա, կանգնացրել են, մուշտարիներն եկել են, մի շատ այլանդակ, տգեղ, մարդաչնման մարդա գալիս։ Այս աղջիկն ասում ա Երանի, ով ուզում առնի, այս մարդն ինչ չառնի, էլի, ոնց եմ սրան ծառա դառնալու։ Հակառակի նման էս մարդը գալիս, ամենաթանկ գինը ինքն ա տալիս էս աղջկան, դե տիրոջ համար ինչ կա, իրա գինը շատ լինի, տալիս ա, վաճառում ա էս աղջկան։ Էս աղջիկը էդ մի քանի րոպեն սիրտը կոտրած, որ այն մարդ ասում է, եսի չլնի, հենց էս եղա։ Էս մարդը ամբողջ գումարը տիրոջը վճարելուց հետո ասում ա, աղջիկ ջան, դե հիմա դու ազատ ես, ես քեզ առել եմ ազատություն տալու համար, գնա ազատ ապրի։ Այդ պահից էս տգեղ, այլանդակ, մարդաչնման մարդ է, աղջկա աչքին մի շատ վեհանձն մարդա թվում։ Ինչի՞, իրեն ստրկությունից առավ, ամենաթանկ գինը տվեց և ազատություն շնորեց։ Մենակ ստրուկը կհասկանա, թե այդ ազատության գինը ինչ ա, մեկ էլ մենք
Եթե իրական այդ ստրկությունից ազատվել ենք, կհասկանանք, թե Քրիստոսը ինչ գինա վճարել մեզ համար։ Ինչից է ազատագրել և ինչ ազատություն է տվել, բայց այստեղ չմոռանանք ասելու, ձեր ազատությունը մեղքին չծառայեցնեք։ Հաջորդը մենք տեսնում ենք ավելի խիստ բան է։ Ասում է, եթե քո մոր տղան, քո եղբայրը լինի, լինում էր, չէ՞ հին ուխտում, որ եղբայր կարող էին լինել, բայց ոչ մոր տղան։ Հիշում եք, Աբրահամը Սառային ասում է, ինչ կլնի, ասա քուրս ես, էլի սիրուն ես, հանկարծ չլինի քո համար ինձ սպանել, հետո էլ ասում է, ախար Սառա ջան, հոսուտ էլ չենք ասում, դու հորս աղջիկն ես, չէ՞, ուղղակի ուրիշ մերերից է, ինքը ամուսնացա քո հետ։ Գզրտում եք, վարդենք, բայց երբ մոր հետ էլ մեկ էր, ավելի հարազատական կապը ուժեղ է։ Ասում է, եղբայրդ կլինի, տղատ կլինի, աղջիկդ, կինդ, կամ քեզ համար շատ սիրելի մեկը, էլի որ ասի, արի գնանք օտար Աստված պաշտենք, ինչ արա, մի խնայի, ասում է, ուզեցի, որ այդ մարդը վերանա։ Ո՞վ ա մեզ օտար Աստված պաշտելու դրդողը։ Չարը, Սատանան, ինքը չի ուզում երևա։ Օրինակ, այսօր ինքը բավականին հաջողակ կերպար ա մեր մեջ։ Ամեն մեկիս մի տեսակ շեղել, մոլորացրել ու տարել ա։ Ստի, խափի, ազնիվ մի եղի, ճիշտ ա թե չէ։ Այսօր մարդիկ կան քիչ ամնում ասեն, ապաշխարած բամփասանք, ապաշխարած զրպարտանք, ըտես բաների ապաշխարածը չկա։ Մենք մեզ համար հարազատացնում ենք, մենք մեզ համար արդարացնում ենք, որ մեր մեղքի անունը չկրենք։ Կամ մարդ կա գալիս ասում է, եկավի մոտ բամփասեց։ Ժողովուրդ ջան, մենակով բամփասանք կստացվի։ Շատ-շատ ես պտի գան նստեմ մեկի կողքը, մենախոսեմ, ոչ թե բամփասեմ։ Կամ բողոքեմ, բայց նաև մի կարևոր բան հարցնեմ, բա ինչու դիմացինս չի ուզում ինձ լրացնի, չի ուզում ինձ ընդհատի, չի ուզում ինձ զգուշացնի, ես ուր ես գնում, կանգնի, մեր Տեր Աստված այս օրենքների կարգի կանոնի Տերը չի։ Տես ասում ա, մի ուզենա ծածկես, որի փրթե իրանից այսպիսի բաներ չի եղել, հապա ինչ արա, տար, առաջի քարն էլ դու գցի, ու թող ժողովուրդը քարկոծելով վերացնեն, ինչու, որ Սատանայի գործերը չտարածվեն։ Եսա կասեք, ես ջեմաքույրը կամ չի գալիս, կամ գալիս անես մի տեղից անտրում, ես ինչ ա ուզում մեզ ասի։ Ժողովուրդ ջան, են եմ ուզում ասեմ, արխային չընգնենք, ինչ ուզում ենք անենք, որովհետև ի վերջո մենք կանգնելու ենք արդար դատավորի առջև, և ենտեղ մեր խոսքի ճարտարությունը չի անցնելու, մեր ոչ մի բանը չի անցնելու, հապա Աստծո արդար վճիրն է լինելու արդեն մեր խոսքի գործի ամեն տեսակ բաների համար։ Ու տեսնում ենք, եթե ասում է, քաղաքի մեջ մի խումբ կլինի, որ կուզենա այդ քաղաքին ապստամբեցնի, գնա, քննի, ստույգը իմացի, ու էլի, ոչ թե մենակ այդ մարդկանց ամբողջ քաղաքը վերացրու, ինչի, անասուններին վերացրու, նզովվածի նմար համարի, դիրու վարի, ես չգիտեմ ինչի, բայց մի բան հաստատ գիտեմ, ով սխալվի, Աստված չի սխալվում, Աստծոն լսելը շատ ճշմարիտ է, ճիշտ ա թե չէ։ Օրինակ, տեսեք, Ստեփանոսին էլ քարկոծեցին, շատերը կասեն, դե կարող ա Ստեփանոսին էլ, էլի ես տեսակ մի բան իմացան, բայց ինչու չքննեցին, ինչու չուզեցին ստույգը իմանալ, տեսեք, են նույն քահանայապետերը, որ Պիլատոսից պահանջեցին, ես Քրիստոսին խաչի, կարծես եկել մեզ ուրիշ աստուցախոսում, հա, կարծես ինքն ա ուզում Աստվածանա,
Ահակներ նեկան ասին հարություն առավ։ Ինչի՞ սրանք ժողով չգումարեցին, ասեին, այ ժողովուրդ, ես ում հետ են գործ ունեցել, ո՞նց կարա սովորական մարդը մեռելներից հարություն առնի։ Ուրեմն իրենք գիտեին իրենց սրտի չարությունը, չէ՞։ Կաշարք են տալիս զինվորներին, ասում են, ձայնը որ Պիլատոսին հասնի, մենք նրա հարցնել կլուծենք։ Գնացեք ասեք աշակերտներն եկան գողացը։ Եվ այս մոլորեցնող գիրքը շատ լավ է այդ բանը նկարագրում։ Ասում ա, ի՞նչ եք կարծում, աշակերտները, որ տեսնեին նրան մեռնելն ու մեռած մնալը, այդքան պտի ջանք ու եռան բանանեին, դնեին դիակ գողանա՞, չեմ կարծում։ Եվ ոչ մեկը չի կարծում, որ այդպես եղավ։ Եվ այս քաղաքները նզովվածի նման պիտի այրեին ու ոչնչացնեին, ու այդ քաղաքի տեղն էլ քաղաք չշինեին, որ Աստծո մոտ ողորմություն ու շնոր գտնեին, որ հետոն սերունդ տային, աճեին, Աստծո օրհնությունը վայելեին։ Հիմա այսի լավ պահեք, մտքներիդ մեջ գնում ենք նոր ուղտ։ Գնում ենք նոր ուղտ, այ հենց են քարկոծողներին ընկեր մեր սրբազան Պողոս առաքյալը, որ հիշատակեցինք, ինչ էր ասում, ասում է, որ հրեշտակ էլ գա, չհավատակ, տեսեք նոր ուղտի հավատացյալներիս համար ինչ է գրում։ Եփեսացիս չորրորդ գլուխը կարդանք։ Արդ ասում է, աղաչում եմ ձեզ, ես որ Տիրոջ համար կապված եմ, որ դուք այնպես քայլեք, ինչպես վայելում է այն կոչումին, որով կանչվեցիք, ամբողջական խոնարհությամբ, հեզությամբ, երկայնամտությամբ, սիրով իրարու ներողամիտ լինելով, ջանալով Սուրբ Հոգու միաբանությունը խաղաղության կապով պահել, մեկ մարմին, մեկ հոգի, ինչպես կանչվեցիք ձեր կոչումի մեկ հույսով, Տերը մեկ է, հավատը մեկ, մկրտությունը մեկ, մեկ է Աստված և ամենքի Հայրը, որ ամենի վրա և ամենի հետ և ձեր ամենի մեջ է։ Տեսեք, այստեղ մի քանի հատկանիշներ, ամբողջական խոնարհությունով, հեզությունով, երկայնամտությամբ, սիրով իրարու ներողամիտ լինելով, ջանալով Սուրբ Հոգու միաբանությունը պահել։ Ուրեմն մարդկային գործոնը շատ կարևոր է, չէ՞։ Սուրբ Հոգին աստվածության երրորդ անձն է, միթե ինքը միաբանությունը չի կարողանում պահի, մենք պիտի պահենք։ Ինչ վերաբերվում է մեզ, մենք ուրիշի վրա չգցենք։ Ինչ Աստված մեր անձի մասին է խոսում, մենք չպարտադրենք, թե թող Աստված անի։ Աստված լավ գիտի ինքը ինչ է անում, մեզ ինչ է պարտավորեցնում, որ անենք։ Ես ինչու չեմ խուսափում այս պարտավորեցնել բառից, որովհետև Աստված ցանկացածիցս շատ ավելի մեծ է, քան պատկերացնում ենք, և ինքը իրավունք ունի մեզ պարտավորեցնելու։ Ոչ մեկս չասենք, «Յա, Տեր Աստված, ես ի՞նչ տեսակ ես ինձ հետ վարվում»։ Շատ իմաստուն ու գիտուն մարդիկ ինչ արեցին, հայտնի գիտնականներից մեկի թաշկինակում մի բան ակապված եղել, ասել են, «Տեսնես, ես ի՞նչ թանկ բանա դրեք ապե»։ Թաշկինակն արձակել են մահից հետո, տեսել են ինչ է գրված. «Փառքդ շատ, Տեր Աստված, որ այս բոլոր բաները իմաստուններից, գիտուններից ծածկեցիր ու մեր նման երեխաներին հայտնեցիր»։ Այդ մեծ գիտնականը իրեն մի երեխայի նման է համարել Աստծո առջև։ Եվ մեր եկեղեցին, մեր շարականները աննման բաներ են, իսկ Աստված պաշտության երկեցողություններ։ Ասում ա, մանկունք Սիոնի, այսինքն Աստծո համար բոլորս, Աստծոն հավատացողներս մանկանց նման ենք։ Մազերը ինչքան սպիտակ ուզում են լինեն, գուցե ոտքերդ էլ հետդ լավ չես կարողանում շարժել, հա՞, բերանի տատան չկա, ականջներդ չեն լսում,
աչքերը ծանրացել են, բայց հիշի, դու Աստծո մանուկն ես։ Աստծո համար փոքրիկ մեկը։ Եվ տեսնում ենք, որ ինչ է շեշտում, մեկ է Աստված, ամենի հայրը, որ ամենքիս վրա եւ ամենիս է, ձեր եւ ձեր ամենի մեջ է։ Բայց մեր ամեն մեկին էլ շնոր է տրված Քրիստոսի պարգևի չափով։ Ինչ շնոր։ Ես հավատում եմ, դատաստանի ժամանակ մարդիկ պիտի գտնվեն, որ ուզենան իրենց ճարտար խոսքերով արդարանալ, Աստծոն ասելու են, ես չիմացա, որ խաչի վրա իմ համարել ես մեռել։ Այդ շնորը իմ համարել է գործադրվել, ու Աստված ապացուցելու է, որ իր սրտի հետ քանի անգամ է խոսել, որ քո համարել է գին վճարված։ Քո համարել է սատանային վճարված, որ հոգիդ ազատագրվեր, բայց դու կամովի չուզեցիր։ Ու այս շնորը մենք մի տեսակ վերացական գաղափար չհամարենք։ Տեսեք, անգամ երկրի վրա կան գաղափարախոսներ, չէ՞։ Բայց ով է հաջողված գաղափարախոսը, ում գաղափարների հիման վրա կյանք է կերտվում։ Առավել մեծ գաղափարախոս է այս Սուրբ Մատյանը, որի հիման վրա մեր կյանքերը պիտի կերտվեն։ Մենք ռոբոտային արարածներ չենք Աստծո ձեռքի մեջ։ Մենք ազատ կամքով ստեղծված պատվիրաններով մեր ցանկը դրած ժողովուրդ ենք։ Եվ այս շնորը ամենքի համար է, ովքեր հավատով կմիանան Աստծուն։ Դրա համար ասում է, բարձր ելավ Քրիստոսը, գերությունը գերի բռնեց, մարդկանց պարգևներ տվեց, այն ելավ ասել է, ինչ է ասել, թե ինքը առաջ երկրի վարի կողմերը իջավ, նա որ իջավ, նույն ինքն է, որ բոլոր երկնքներից վեր ելավ, որպիսի ամեն բան լցնի, և ինքը մեկ քանիսին տվեց առաքյալներ լինելու, մի քանիսին մարգարեներ, մի քանիսին ավետարանիշներ, հովիվներ, վարդապետներ, սրբերի կատարելության համար, պաշտոնի գործի համար, Քրիստոսի մարմնի շինության համար, մինչև ամենքս էլ հասնենք հավատի և Աստծո որդին ճանաչելու միաբանությանը, կատարյալ մարդ լինելու, Քրիստոսի ամբողջ հասակի չափը ունենալու։ Ինչ մեծ բանի է կանչել Աստված մեզ։ Տեսեք, այնտեղ հեշտ է, չէ՞, որ ոչ ես ասեմ, արի գնանք օտար Աստված պաշտենք, ոչ էլ ուրիշն իմ հետևից գա։ Այստեղ իբր թե հավատացյալներիս ինչ է ասում, որ ինչպես պիտի մեր կյանքը յուրաքանչյուրս կերտենք և հասնենք ինչին՝ Քրիստոսի ամբողջական հասակի չափին, կատարելությանը։ Այս շնորը չի եկել, որ ես մեղան չեմ, մեղքերս գործեմ, առավոտ լինի թե իրիկուն մեղագամ ու պրծնի գնա։ Լավ իմանաք, եթե ես մեղայականով կանգնում եմ ու առաջ խաղացում չեմ ունենում, ես դեռ քրիստոնեական շնորի գինը, քրիստոնեական շնորին հաղորդ չեմ եղել, որ ես մարդն չեմ, իմ ազատ կամքի գործադրումով ուզենամ մեղքին հաղթեմ, ուզենամ Աստծո պատվիրանների գործադրումով իմ կյանքը շտկեմ։ Համաձայն եք թե չէ։ Տեսեք, Քրիստոսը ում կանգնեցրեց իր աջ կողմում։ Հիվանդ էի տեսության եկար, ծարավ էի ջուր տվեցիր, սոված էի կերակրեցիր, մերկ էի հագցրեցիր, բանտում էի այցելեցիր, ասում ա, որտեղ ենք քեզ տեսե։ Ինձ չեք արե իմ նման մեկին, եկեք կանգնեք աջ կողմս, նույնը չանողներին ձախ կողմը, և դրսի խավարը հանեք, քրիստոնեությունը շատ գործնական, առօրյական գաղափարախոսությունից էլ վեր, կյանք ապրեցնող մի կրոն է։ Մենք յուրաքանչյուրս պիտի ձգտենք,
կարող է Պողոս առաքյալը, եթե ասեց, ուզում եմ լավ անեմ ու վատն է դուրս գալիս, մենք չենք հասնի դրան, մեր կյանքում շատ ենք փորձել, որ ուզել ենք լավ անենք ու վատն է դուրս եկել, բայց չպիտի հուսահատվենք, հետո եթե որևէ մի բանի իբր թե հասել եմ, տեսեք, այստեղ ասում եմ մի քանիսին առաքյալներ, մարգարեներ, էսերեներ, էներ, բայց ինչի համար կատարելության, Քրիստոսի չափի հասակին հասնելու համար, մենք կոչումներով չպարծենանք, մեր ապրած վաստակած կյանքով պարծենանք, եթե պարծենալու բան ունենք. Եվ մենք տեսնում ենք, որ Քրիստոսը եկել է, որ իրական մարդ ապրենք, իրական. Այսօր մարդիկ գալիս, «Վայ, դու ինչ բարի մարդ ես, ինչ եմ արել, իրա գլուխը չեմ ջարդել»։ Բայց ինչի պտի ջարդել, ես էլ չգիտեմ, ինքն էլ չգիտի, ինչի պտի անպայման գլուխը կոտրվի։ Անում ենք, ինչի պտի մեղադրեմ ու պահանջեմ մարդկանցից, չէ որ Աստված ինձ ասելա, «Դու արի արա»։ Եվ գիտեք, այսօր քրիստոնեությունը մենք ինչով ենք նահանջի տանում, այս քրիստոնյաներն էլ ոչ քրիստոնեություն են ապրում, ոչ պատվիրան են պահում, ում ես ասում, ում ես ասում, Աստված քո հետ գործ ունի, դու գնա արա, դու բոլորին օրինակ եղի, դու ուզեցի անես, ապրես ու ապրեցնես ու կտեսնես ամեն բան կհաջողվի, որովհետև նույն Քրիստոսի ուժն է, որ եկել է, որ մեզ է սնգած վիճակից բարձրացնի։ Ու տեսեք ինչ է ասում, որպիսի այլևս տղա չլինենք, երեխա, երերած և վարդապետության ամեն հովերից այս կողմ այն կողմ տարուբերված մարդկանց խաբեությունով, որոնք խորամանկությամբ խաբում են մոլորեցնելու, հապա սիրով ճշմարտության է հետևելով ամեն բան Քրիստոսով աճեցնենք, որ գլուխն է, այսինքն մարմինը հոդվածներով կապողը, շենացնողը, իրար հաղորդակցողը Քրիստոսն է, ամեն մեկ մասի չափով ներգործելով, սիրով մարմնին աճում է տալիս իրեն շինության համար։ Մենք քանի են, հիշում եք Քրիստոսը, որ իր համար ասեց, «Ես ճշմարտիտ որդն եմ»։ Որ ճյուղը իմ վրա հաստատված է, ինչ կլինի, բերք կտա, հա՞, այո, պտղաբեր կլինի, եթե դու բերք չես տալիս, եթե քո պտուղը չարա, դու ման արի, որտեղ ես պատվաստվել, ինչի ես կպել, և արդյոք այդ օրինաց գրքում զգուշացված կեղծ Աստված պաշտության հետևից չես գնում։ Նախնի քրիստոնյաների հաջողությունը ո՞րն էր, ավելի անտառաճ անաչ էին, գրավոր սուրբ գիրք չկար տները, հա՞, ավելի հալածված էին, տեսեք հռոմեական կայսրության մեջ, ինչ էին անում քրիստոնյաներին, խարույտների վրա այրում էին, գազանների առաջ լսնում էին որպես կերակուր, գլադիատորների նման կցում էին ցլերը, ոնց պիտի ոտատակով կամ կոտոշներով տրորեն ու ոչնչացնեն, բայց ինչ էր լինում, այդ նույն հալածանքների մեջ քրիստոնեությունը առաջ խաղացում էր ապրում, ինչու՞, մարդիկ Քրիստոսի վրա էին արմատացած, և Քրիստոսի այս խոսքն էր կատարվում իրենց կյանքում, մի վախեցեք նրանից, որ մարմինն է սպանում, հապա վախեցեք հոգին գեհեն ուղարկողից, չէ՞, ու մարդիկ անվախորեն գնում էին, ամբողջ կայսրությունը շշկրված էր, սրանց լսնում են մեռնելու, սրանք երկելով գնում են, դեմքները խաղաղ, ասմայի իսպանացի մի պատմիչ էս հայկական ջարդն ա նկարագրում, Սատուրսուն տարին նամակ ա գրում որպես հավատացյալի, ասմա մի ազգ ա կոտորվում ներկայում,
Ասում է, որ նա էս ոնց որ քայլող կմախքներ լինեն։ Սրանց ասում է, տանում են սպանվելու, այնքան խաղաղություն կա սրանց դեմքին, ոնց որ հեսա աղավնիների նման երկինք պիտի ճախրեն։ Ես հավատում եմ, որ այդ եղեռնի ժամանակ շատ-շատ հայեր սուրբի կերպարանքով երկինք մտան, բայց շատերն էլ պիտի դատվեն, որովհետև իրենց պաշտոնի, փողի, դիրքի համար տրորում էին հայոց արյունը։ Պարլամենտական հայեր Էնվեր Փաշային նամակ են գրում, հարգարժան Էնվեր, այս Անդրանիկը մեզ չի ենթարկվում, թե կարաս դու բռնի պատժի։ Անդրանիկն ինչ էր անում, հայ գաղթականին գոնե օգնում էր, որ մազապործ լինի, սրի բերանից ազատվի, գոնե ուր ուզում է փախնի, թե կուզ դեր զորում իր մահկանացուն կնքի։ Ինչ դաժան պատմություններ է։ Եվ այդ հայերի շատերը գուցե քրիստոնյա էին իրենց համարում։ Դու համարում ես, բայց արդյոք Աստված քեզ քրիստոնյա է համարում։ Մենք տեսնում ենք, թե քրիստոնյան ինչ չափանիշներ պիտի լրացնի։ Եվ ինչու էս կրապաշտությունը սրա հետ կարդացի։ Մեզ չթվա, թե մենք Աստծո պատվիրանները ներկայով կոտնահարենք ու կրապաշտ չենք դառնա։ Այո, եթե ես չեմ հարգում իմ Աստծոն, եթե նրա պատվիրանը ինձ համար գերագույն մի հրաման չի, ով եմ ես, ով եմ ես։ Ուստի ասում եմ ու տիրոջով վկայում, որ դուք այլևս այնպես չքայլեք, ինչպես ուրիշ հեթանոսներն են քայլում, իրենց մտքի ունայնության մեջ, որոնց իմացականությունը խավարած է և օտարացած են Աստծո կյանքից, իրենց մեջ եղած տգիտության պատճառով և իրենց սրտի կուրության համար։ Այստեղ կուրությունը մի ուրիշ բառով էլ է փոխարինվում, սրտի բթության համար։ Կարծեք սուր բարեր եմ ասում ժողովուրդ, բայց տեսեք ին բարերը չեմ ասում, այստեղ սուր գրքում ինչ գրված է, ես դա եմ ասում։ Եվ ինչու եմ այսպես բարձրաձայնում, ես ավելի լավ բարերով չեմ կարող այս ավետարանը ձեզ պատմել, քան այստեղ գրված է, որովհետև մեզ թվում է ինչ անենք երկինք կմտնենք։ Մենք պիտի անենք այն, ինչ Քրիստոսն է ուզում, որ երկինք մտնենք, ինքն է դուռը, և իրենով պիտի այդ երկինքը ժառանգենք։ Այսօր մարդիկ կան, գալիս ասում են, ձեր հավաքատեղին շատ քրչոտ է, հա, շատ քրչոտ է, ձեր աթոռները կոտրված են, այո, շատ էլ անշուք են, ձերոնք քիչ որ են, այո, քիչ որ են, եկեք տանեմ, տեսեք ինչ տեղեր կան, ինչ մեքենաներով են գալիս, թող գան, մեկը կարող է Մերսեդես քշելով փրկվի, չեմ առարկում, բայց Աստված ինչ չի կանչել, չգիտեմ ինչ տեսակ ավտոներ քշեմ, ինչ տեղեր հավաքվեմ, ես անեմ, բայց մի կարևոր բանի կանչել է, որ իր նման ապրեմ, իր նման, ու կարողանամ ամեն օր իմ անձը քննեմ, արդյոք ես տիրոջ ճանապարհի մեջ եմ, արդյոք պատվիրաններն եմ կատարում, արդյոք իմ օրը անցավ ու ես արեցի այն, ինչ որ Տերն էր ինձնից ուզում, թե հնարեցի այն են բաները, որոնք իմ սրտին են հաճելի։ Ասում է, որոնք անզգա լինելով իրենք իրենց ագահությունով անառակության տվին, ամեն կերպ պղծություն գործելու, բայց դուք այսպես չսովորեցիք Քրիստոսը։ Ում մասին ա գրում։ Հեթանոսների, այսօր մենք կարող ենք քրիստոնյա անունը կրել, բայց հեթանոս ապրել։ Հիշում եք Սիմոն Մոգը եկավ, մտավ քրիստոնյաների մեջ, իրենք էլ ուրախացան, այս մի կրապաշտն էլ դարձի եկավ, բայց հենց առաքյալների ձեռքով եղածները տեսավ, ասում է, ինչքան փող տա մեջ շնորից ինձ էլ տակ, դեռ չէր ամրացել Քրիստոսի վրա, դեռ այդ շնորի արժեքը չէր հասկանում։
Եվ Պետրոս Առաքյալը նայում ու ասում է, «Քեզ տեսնում եմ մաղձի մեջ»։ Այսօր ձեր կյանքի մաղձերը հենց ձեր աչքի ներևացել են ժողովուրդ։ Մենք մեր կյանքում մաղձեր ունենք։ Եթե չենք տեսնում, սա այս կարճատեսությունն է, կուրությունն է, բթությունն է, պիտի ուշքի գանք։ Ինչու՞։ Երբ մենք մի բանի պատրաստության մեջ ենք ու ժամանակը կարճ ամնում, ավելի անհոգ ենք դառնում, թե ավելի ենք մտահոգվում, որ հասցնենք, եթե զգոն ու պարկեշտ մարդիկ ենք։ Մտահոգվում ենք, արագացնում ենք, այսօր եկեք ավելի արագացնենք, ևս մի օր մոտեցավ Քրիստոսի երկրորդ կարլուստը։ Ու տեսեք, այն անգամ մեկը զանգել ասում է, Ռուսաստանից բարեկամներս ասում են դեկտեմբերի 21-ին, վայ թե մասես 12-ին, ասեց, օրերն էլ եմ խառնե իրար, հերս ասում է, բա գիտեք, ամեն օր ասում են, գալու է, աղջիկն էլ ասել է, դե որ գալու է, եկեք հավաքվենք իրար գլխի տենանք, ինչ ենք անում, թե ինչ պետք է անեն, չգիտեմ, բայց ամենակարևորը, մենք խոսում ենք այն բաներից, որի մասին Քրիստոսն ասում է, ես էլ չգիտեմ։ Մենք Քրիստոսից ավելի առաջ ենք ընկել։ Աստված այդ օրվա մասին չի խոսում, մենք խոսում ենք, արդյոք սա կրապաշտության մի ձև չի։ Այո, մոլորեցնելու ձևը, բայց ասում է, դուք այսպես չսովորեցիք Քրիստոսը, թեև նրա վրայով լսեցիք ու նրանից սովորեցիք, թե ճշմարտությունը Քրիստոսի մեջ է, որպիսի ձեր վրայից հանեք, ձեր առաջվա վարմունքը ունեցող հին մարդը, խաբեբած ցանկություններով ապականված, և ձեր մտքով ու հոգով նորոգվեք, և նոր մարդը ձեր վրա հագնեք, որ Աստծո պատկերի պես արդարությունով, ճշմարիտ սրբությունով ստեղծված է։ Երբ կտեսնես, ճշմարիտ սրբությունով ես գնում, արդարության ճամփեքով ես գնում, այդ ժամանակ իմացի, որ Քրիստոսն ես հագել։ Բայց երբեք մի ասա, մարդ եմ, մեղք գործեցի։ Այո, ոնց որ մեր Գարեգին առաջին վեհապարն էր ասում ողորմածիկը, հասկանում ենք, մարդ ենք, մեղանչում ենք, բայց անհասկանալի է, ինչու չենք զղջում ու փոխվում։ Շատ լուրջ բան է, զղջալ ու փոխվել։ Եվ գիտեք ինչ կա, զարմանալի մի բան էլ կա, մարդիկ անընդհատ զղջումից խոսում են, բայց փոփոխությունը չկա։ Սա էլ ձևական բնույթի մի բան է, շատ, հը՞, այո, ուրեմն զղջում չկա, կամ էլ ուզում ենք աստված պաշտության կերպարանք տանք մեզ, բայց սին կերպարանքա։ Մի օր մեր կանալու ենք այս կերպարանքից, և առաքյալը մեզ զգուշացնում է, ձեր առաջվա վարմունքի պես հին մարդը ցանկություններով, խաբեբա բաներով լիքը շորի նման ձեր վրայից անեք ու շպրտեք։ Այս շաբաթ, որդ մեկից ներողություն եք խնդրել, որ սուտ եք խոսե, ըտ էս մարդ կա մեր մեջ։ Հա՞։ Ով կա թող ձեր բարձրացնի, ով ես շապատ, մեկ, երկու, երեք, չորս, հինք, վեց հոգի, յոթ հոգի, ութ հոգի, մի 40 հոգի կլնենք, մեկ հինգերորդն անդամենը, եթե ուշադիր լինենք, ամեն պահի մենք իրարից ներողություն խնդրելու բան ունենք, բայց մեր ազգային սովորության մեջ չկա ներողություն խնդրելը։ Արել եմ էլի, հեց ինչի չես ուզում ներողություն խնդրես, մեկը կա, որ մեզ չի թողնում, ինչի, որովհետև որ ներողություն խնդրենք, կսկսենք մեզ ուշադրություն դարձնել, բայց ամերիկացու նման այդ ներողություն խնդրելն է ձևական կողմ չդառնա։ Ամերիկայում շատ շնորհակալություն և ներողություն են ասում, բայց կյանքի խորքերում առաջ եղել է, հիմա չկա։ Գնանք առաջ,
Եվ նոր մարդը ձեր վրա հագեք, Աստծո պատկերի պես, արդարությունով ու ճշմարիտ սրբությունով ստեղծված. Ուստի ստությունը մի կողմ թողնելով ճշմարտությունը խոսեք, ամեն մեկդ իր ընկերոջ հետ, քանի որ մենք իրարու անդամներ ենք. Ատենց բան եղել է, որ սուտը դնեք միան ճշմարտություն խոսեք. Պիտի անկեղծ մի բան ասեմ, այսօր մենք շատ վախեցած ենք այն կլուբների նման, հանկարծ մեր միջավայրը կկորցնենք, չենք կորցնի ժողովուրդ, չենք կորցնի, Քրիստոս մեզ հետ լինի, մենք կգտնենք, այսօր աշխարը ինչու չի գալիս մեր հետևից, մեր լույսը չի տեսնում, մեր համը չի զգում. Եթե բարկանակ մեղք մի գործեք, արևը ձեր բարկության վրա թող մայր չմտնի, ու սատանային տեղ մի տակ, նա որ գողություն է անում, այլևս թող չգողանա, մանևանդ լավ գործով պարապի, իր ձեռքերով աշխատի, որպիսի կարող լինի տալ կարոտ եղողին. Այսօր մարդիկ գիտեն այդ հարկային դաշտի կեղծարարությունը, էդի գողություն չի, մի խափնվեք սատանայից, լավ էլ գողությունը, տարբեր տարբեր բաներ, ասմա ձևակերպված եմ, այս կան ինձ ատալիս են կան նիրան ավերցնում, գողությունը, խարդախությունը, այո, մի անգամ մեկը նոր էր դարձի եկել, հիշում եք Սովետի ժամանակ էտի շատ ընդունված բաներ, երևի 80% բնակչությունն անում էին, կանգնացնում էին բանը, հաշվիչը, ասմա մի օր եկա, գիտեմ, որ մեր հաշվիչը կանգնացա, հենց ասմա աթոռը դրեցի, կանգնեցի վրան, մերս իմացավ ինչի եմ կանգնի, ասեց, այդ տղա չլինի ձեր ավետարանն ասելա այդ սարքը մեջից անես, ասելա հա, չէ, չէ, չհանես, մենք ձրի փող չունենք, ասումա ես հանեցի, մերս բարկացավ, որ մենք հացի փող չունենք, ես ինչ ամբարտավան, հպարտ, եսա կենտրոն մարդ ես, մորը չհարգող, ես անող են անող, ասումա այնքան հետաքրքիր եղավ, ոչ մերս գործուներ, ոչ ես, ասումա երկուսիս էլ մի քանի օրից գործի ընդունեցին, որ մենք հացի փող չունենք, այդ լարով պիտի միլիոններ աշխատենք կամ ինչ ծախսերից ազատագրվենք, ասում ասեցի, մամա, հիշում ես, հա, այսի պատահականություն էր, քանի ասում այս կյանքի մեջ առաջ գնացինք, պատահականությունները մեր կյանքում շատացան, բայց եկա մի դժբախտ օր, որ բոլոր այդ լավ բաներ տեսնողը հետ գնաց, ու իր աչկերով տեսավ իր կործրացները, բայց անզղ ծիրտնը տավ մեջը, ինչ ափսոսը, ինչ ափսոսը, բնավ ձեր բերանից ապականյալ խոսք թող դուրս չգա, հապա ինչ որ լավ է, պետք եղած շինության համար, որպիսի լսողներին շնոր տա, ուրեմն մեր խոսքերը լսողներին կարող են շնոր տալ, եթե մենք հետևողական լինենք մեր բերանի խոսքին, չէ՞, ժողովուրդ, հատկապես մի բան կա, որ մեր ազգային բերանը շատ տառապում է, անեծք, աղաղակ, բողոք, դժգոհություն, մի արեք, աղաչում եմ ձեզ, մի արեք, սատանային ճամփա մի բացեք ձեր ծերունդների վրա, ձեր մոտիկների վրա, Եվ Աստծո սուրբ հոգին մի տրտմեցրեք, որով դուք կնքվեցիք փրկության օրվա համար, ամեն դառնություն, բարկություն, սրտմտություն, աղաղակ, հայհոյություն վերցվի ձեզանից իրենց չարություններով մեկտեղ, ուրեմն սրանք են, հիշում եք խոստովանության ժամանակ, որ մեղքը ասում է և ասում է սրանց նմանները, մենք տեսնում ենք մեր խոստովանության կարգնել ասուրբ գրքից վերցված, կան մեղքեր ու դրանց տարատեսակները, մենք
բոլորին պիտի մերժենք ու ոչ ասենք։ Եվ իրարու հետ քաղցր եղեք, գթած, ներելով իրարու, ինչպես Աստված Քրիստոսով ներեց ձեզ։ Ուրեմն, այս բոլոր բաները լսեցիք։ Եկեք սենց պայմանավորվենք, թե ես էլ երբ կգամ չգիտեմ, բայց այս մտներդ պահեք։ Իրարու հետ քաղցր եղեք, գթած, ներելով իրարու, ինչպես Քրիստոսը ներեց մեզ։ Որ գամ, հլը մի քանի բաներ պատմեք, ում հետ եք քաղցր եղե, ում եք ները, ում ինչ գթություն եք ցուցաբերե։ Թող Տերը մեզ հետ լինի։ Տերը չի փոխվել, այսօր էլ պատրաստ է, եթե խոնարվենք, եթե խնդրենք, ամեն մեկիս կյանքի պետք եկածը տա մեզ, զորանանք, քաջալերվենք, ապրենք այնպես, ոնց որ Քրիստոսը ապրեց։ Ոնց ապրեց, ես ինձանից բան չեմ խոսում, ինձ ուղարկողի խոսքերն եմ խոսում։ Ես իմ կամքը չեմ կատարում, իմ ուղարկողի կամքն եմ կատարում։ Ես ինձանից բան չեմ անում, ինձ ուղարկողը ինչ ասում է, այդ եմ անում։ Տեսնենք, մենք էլ մեր փրկչի ուզածներն ենք անում, թե չենք անում։ Եթե չենք անում, բա ինչ անենք։ Եկեք էդ էլ իրար խոստովանենք ու իրարից աղոթ խնդրենք։ Ասենք, եկեք մեկս մեկի համար աղոթենք, թող Քրիստոսի կյանքը հաղթի մեր կյանքում, որ գնանք մեր հավիտենական տիրոջ առջև պարզերես կանգնենք։ Այլապես մենք մարդկային քարերի երբ չենք արժանանալու, հրեշտակների դատին ենք արժանանալու ու հավիտենական դատապարտության ենք գնալու։ Միշտ ձեր աչքի առջև ունեցեք դժողքի սարսափը։ Դժողքը վերացական գաղափար չի, դժողքը օբյեկտիվ իրականություն է, որտեղ կրակը չի մարում, որդերը չեն սատկում, բայց նախատեսված է Սատանայի համար։ Դու քո հոժարությունով մի ընկերացի Սատանային ու ասա, թե Տերն էլ ինձը տենց էր կամեցել։ Տերը ոչ մեկի կորուստը չի ուզում, թող տիրոջ հոգին, Սուրբ Հոգի Աստվածը մեզ զորավիկ լինի, ընգած տեղից բարձրացնի, նեղությունից դուրս բերի, մեր տկարացած ու կուրացած աչքերին տեսություն տա ու մեր ծանրացած խլացած ականջները բացի, անենք այն, ինչ որ Քրիստոսն ա ուզում անենք, Հայր Աստծո փառքի համար, ամեն։